Pan Petrusyan, nach Kuzunayara Darnal ha, Parakert khoshoratsvats hamanki khntirnerin vorkan bnaktutyun uni himnakanum ints zbaghvatsutyunnen yev yentakarutsvatskneri arumov vorkanov e ha havasarachap bashkhvats ait yentakarutsvatsknere. Շատ լավ։ Նախ ողջունում եմ ձեզ Մասիս խոշորացված համայնք Դարակերտ գյուղ։ ՀՄ գյուղը ունի 660 տնտեսություն, 2000 եւ ավելի բնակություն։ Գյուղը շատ մոտ է Երևան քաղաքին, այդ իսկ պատճառով գյուղի կյանքը ավելի ակտիվ է, զբաղվածությունը ավելի շատ մարդիկ եւ զբաղվում են անասնապահությամբ եւ զբաղվում են գյուղատնտեսությամբ, ինչպես նաեւ շատ բնակիչներ ունենք, որոնք աշխատում են Երևան քաղաքում։ Իսկ ենթակառուցվածքների առումով ունեք մանկապարտեզ, դպրոց, պոլիկլինիկա եւ այլն։ Ենթակառուցվածքների առումով ավելի հագեցած է գյուղը, ունենք եւ դպրոց, եւ մանկապարտեզ, եւ ամբուլատորիա, ունենք բազմաթիվ խանութներ, մի խոսքով շատ հագեցած գյուղ է Դարակերտ գյուղը, կարող եմ վստահ ասել, որ հարակից գյուղերից ավելի ենթակառուցվածքների առումով ավելի հագեցած։ Հաշվի առնելով, որ վերջին շրջանում շատ հաճախ նշում են, հա, համայնքապետերը, որ հատկապես փոքր գյուղերում երիտասարդությունը հեռանում է, ձեր դեպքում կարելի ասել ըստ ձեր ներկայացրածի, որ գյուղը զարգանում է եւ երիտասարդանում է, ճիշտ հասկացա՞ք։ Կարող եմ ասել, այո, ճիշտ հասկացաք, խոշորացված համայնքից հետո համայնքի ղեկավարի գլխավորությամբ մեծ ջանք են գործադրում գյուղերի համաչափ զարգացման համար։ Այսինքն զարգ ենք տալի, խթանում ենք գյուղերի համաչափ զարգացմանը, որ երիտասարդությունը ոչ թե լքի երկիրը, գնա արդ երկիր, գնա արդ երկրում աշխատելու, այլ մնա սեփական գյուղում եւ փորձի շենացնել գյուղը, երկիրը։ Պարոն Պետրոսյան, մենք գիտենք, որ սեպտեմբերի 19-ին հա սանձազերծած պատերազմից հետո 120,000 մեր հայրենակիցներ Արցախից բռնի տեղահանվեցին եւ բնակություն հաստատեցին Հայաստանի Հանրապետության ամենատարբեր վայրերում, մայրաքաղաքում, մայրաքաղաքից սկսած մինչեւ մարզեր, հա, կոնկրետ կուզենայի առադառնալ կոնկրետ Դարակերտ համայնքում, որքան արցախահայեր եք, հա, ձեր ընդունել եւ հիմնականում արդյոք կարողանում են վերջիններս գոնե, հա, կենցաղային մինիմալ պայմանները կարող ենք մենք բավարարել եւ հիմնականում ինչ խնդիրների հետ են բախվում այսօր մեր հայրենակիցները։ Շատ խոցելի թեմա է մեզ համար, առաջին իսկ օրվանից արցախահայերին պատրաստական սիրով ընդունել ենք մեր համայնք, մեր գյուղ։ Վստահորեն կարող եմ ասել, Մասիս խոշորացված համայնքը այն համայնքներից մեկն է, համայնքի ղեկավարի գլխավորությամբ, Դավիթ Համբարձումյանի գլխավորությամբ, ով առաջին իսկ օրվանից բոլորս միասին մեծ թմով ամեն ինչ արել ենք, ամեն անհնարինը արել ենք, որ մեր Արցախից տեղահանված հայերը անօթևան չմնան։ Բոլոր վարչական ղեկավարները, սկսած քաղաքապետանից, իրանց սենյակները տրամադրել են արցախահայությանը, մինչև կարողանանք նրանց տեղավորման հարցը լուծել։ Մոտ 11,000 բնակիչ ունենք արցախահայ տեղահանված, ունենք Մասիս խոշորացված համայնքում, կոնկրետ Դարակերտ գյուղում ունենք 12 ընտանիք, որոնք ապրում են Դարակերտ գյուղում, կան ընտանիքներ, ովքեր հարազատացել են գյուղի բնակիչների հետ, նրանք 20 թվականի 44-օրյա պատերազմից հետո, երբ տեղահանվել են ժամանակավոր, հանգրվան են գտել Դարակերտ գյուղում, թե որոշները ծանոթների միջոցով, որոշները եղել են զինվորական, իրենց զինվորների միջոցով, մի խոսքով եկել են Դարակերտ գյուղ եւ շատ են հավանել մեր գյուղը, այդ իսկ պատճառով բոլորը մեծ սիրով գալիս են մեր գյուղ։ Չնայած ասեմ, կներեք, մեր գյուղը շատ խիտ է բնակեցված, Երևանի մոտ լինելով շատ խիտ է բնակեցված եւ փակ տներ, վարձով տներ շատ քիչ կային, այդ իսկ պատճառով մեր գյուղում
հարևան գյուղերի հետ համեմատ ավելի քիչ են բնակեցված։ Իդեպ հենց հարցս վերաբերում էր դրան, հա, մեր Արցախի հայրենակիցները ամենախոցելի հարցերից մեկը հենց վարձավճարների հետ կապված խնդիրներն են, արդյոք գյուղացիները կարողանում են, հա, այդ խնդիրը քիչ թե շատ մեղմել գոնե համայնքի մակարդակով։ Նայեք, վարձավճարները, այո, կարելի ասել որոշ մարդիկ օգտվելով առիթից վարձավճարները փորձել են թանկացնել, բայց մեր գյուղում մի քանի ընտանիք կա, որ վարձով բնակարաններում են բնակվում, ես միջամտել եմ մի քանի ընտանիք տեղավորելու համար, որ վարձավճարները փոքրիչ թեթևացնեն։ Չգիտեմ, տենց X գումար եղել փորձել եմ։ Արցախի մեր, Արցախի ձեր գործընկերների հետ, այսինքն ընտանիքները տեղափոխվել են, չգիտեմ, մի մասը Ստեփանակերտից, մյուսը հա տարբեր համայնքներից, հա, այ իրենք ինչքանով են հետաքրքրվում իրենց բնակիչների խնդիրներով կապը։ Նայեք, ուրեմն Արցախի բոլոր բնակիչների հետ գրեթե ամենօրյա ռեժիմով կապ պահում ենք։ Եղել են բոլորի հետ քննարկումներ աշխատանքի տեղավորելու հարցում, բոլորին հարցրել ենք առաջին իսկ օրվանից ինչի կարիք ունեն, որովհետև բնակվել են այնպիսի բնակարաններում, որոնք, չգիտեմ, գույք չի եղել, անկողին չի եղել, փոքրի սայլակ չի եղել, չգիտեմ, առաջին իսկ օրվանից բոլորի հոգսերը փորձել ենք թեթևացնել, փոքրինչ ստացվել է, այս պահին ևս մեքենայումս վերմակներ են, ովքեր որոնք պետք է այսօր բաժանենք բոլոր ընտանիքներին։ Իսկ պետական աջակցությունը դրամադրվում է այն ընդհացակարգով, որի մասին որ բարձրաձայնվում է պետության կողմից, այսինքն անխոչընդոտ հասնում է բոլորին։ Բոլոր Արցախից տեղահանվածներին հաշվառել ենք առաջին իսկ օրվանից, փոխանցել ենք համայնքապետարան տվյալները, մեծ մասը ստացել են, երևի մնացել է 1-2 ընտանիք, որոնք 100 հազարական դրամները միանվակ չեն ստացել, որոնք երևի այս շաբաթ կստանան։ Կարող եմ վստահորեն ասել, որ համայնքի ղեկավարի աջակցությունը ավելի մեծ է եղել Արցախից տեղահանվածներին, քան պետության, որ կարող է, չգիտեմ, լսած լինեք կամ տեսած լինեք լրատվականներով, որ մասիս համայնքի ղեկավարի օգտնականների սենյակներում շատ ու շատ օրեր գիշերակաց են արել Արցախից տեղահանվածները, մինչև կարողացել ենք նրանց տեղավորել։